Հոկտեմբերի 17-ից նոյեմբերի 18-ը անց է կացվում Երևանի միջազգային թատերական փառատոնը, ինչի մասին էլ զրուցելու ենք մեր հյուրերի հետ, Սունդուկյանի անվան ազգային ակադեմիական թատրոնի փոխտնօրեն, փառատոնի տնօրեն Մանե Մկրտչյան եւ Լիթմուն թատերական ընկերության հիմնադիր եւ գեղարվեստական ղեկավար Ջոն Բլոնդելը, որը Միացյալ Նահանգներից է, ինչպես հասկացա։ Բարի լույս։ Good morning. Good morning. Ես ինչպես հասկացա, fine, thank you. Ես ինչպես հասկացա, այս փառատոնը առաջին տարին է, որ մեկնարկել է։ Այո, առաջին անգամ։ Առանց թատերական փառատոներ բավական ակտիվ են սկսել իրականանալ մեզ մոտ եւ մենք էլ ենք շատ հաճախ ոնց հասկացա նաեւ մասնակցում, ինչու որոշվեց այս տեսակ փառատոն անել։ Այս դեպքում փառատոնի կազմակերպիչը Գաբրիել Սունդուկյանի անվան ազգային ակադեմիական թատրոնն է եւ փառատոնները կարծում եմ շատ չեն լինում, քանի որ հենց դա հնարավորություն է տալիս նախ եւ առաջ ծանոթանալ միջազգային թատերական կյանքին, որը գլխավոր ներդրումն է կարծում եմ, տեսնել Հայաստանում միջազգային համբավ ունեցող մի շարք թատերախմբերի եւ ծանոթանալ նրանց ներկայացումներին, նրանց մոտեցումներին, թատերական լուծումներին, այդ առումով ավելի ու ավելի հարստացնելու եւ հայաստանյան թատերական կյանքը։ Անշուշտ, քանի երկիր է մասնակցում այս փառատոնին։ Այս տարի ունենք 5 երկիր արտասահմանյան եւ բնականաբար հայաստանյան թատրոնները թե Երևանից թե Եկեք նշենք, էլի Միացյալ Նահանգները դե պարզ է։ Միացյալ Նահանգները ունենք Ֆրանսիայից Օդեոն թատրոններ, Փարիզի հայտնի Եվրոպայի թատրոն պատվավոր կոչումը կրող թատրոնը, ունենք թատրոն Լեհաստանի Բելոստոկ քաղաքից, Ալեքսանդր Վենկերկոյի անվան դրամատիկական թատրոններ, Ռուսաստանի գլխավոր դրամատիկական թատրոնը, Ալեքսանդրինյան թատրոնը, որ այստեղ 2 ներկայացումով էր, որոնցից մեկ ամուսնությունը նույնիսկ 2 ցուցադրություն ունեցավ, այնպես արդեն նշեցինք Լիթմուն թատերական ընկերությունը ԱՄՆ-ից եւ Վրաստանից Լիբերթի թատրոնը։ Իմիջիալով ցավում եմ, որ մենք ավելի շուտ չենք անդրադարձել այս փառատոնին, որովհետև արդեն փաստորեն փակվում է ու մենք նոր խոսում ենք այդ մասին եւ չգիտեմ հանրությունը որքան ակտիվ է եղել, այդ հիմա դուք կասեք, բայց լավ կլիներ, որ մենք այդ մասին անգամ 1-2 հանդիպումներ ունենայինք տարբեր թատրոնների ներկայացուցիչների, գեղարվեստական ղեկավարներ, ռեժիսորներ, որովհետև շատ կարևոր է հանրությունը իմանա այս տեսակ փառատոնների մասին։ Հազիվ համոզում ենք, որ գնա տեղական ներկայացումներին, մի բան էլ պիտի համոզենք, որպեսզի փառատոններին ակտիվ լինի։ Լավ, ասում եմ առաջի տարին է մեր սխալները կուղենք։ Ես կուզեմ իմանալ առաջին անգամ է հյուրը Հայաստանում թե ոչ եւ ինչ գիտի Հայաստանի թատերական աշխարհի մասին։ So is it your first visit to Armenia and what do you know about Armenian cultural life? No, it's not my first time. I've been coming here several times a year since 2018. 2018 թվականից սկսած մի քանի անգամ այցելել եմ Հայաստան։ The first time my company and I were here was for the Yerevan Shakespeare Festival in 2018. Ես իմիջիալով 17 թվականի Շեքսպիրյան փառատոնի պրոդյուսերն էի։ 17 թվականի բայց։ Producer of the Yerevan Shakespeare Festival in 2017. Wonderful festival too. Բացահայտում ենք ամեն անգամ գիտես։ Հա դու չգիտեի։ Չէ, ես որտեղ։ Այդքան եմ ասել։ Yeah, we were here with 2 shows with Julius Caesar and with Richard III. That was 2018. Yeah. And then in 2021 I directed Eurydice for the Sundukyan. 2018 թվականին իր թատերախումբը 2 ներկայացումով հանդես է եկել Երևանյան միջազգային Շեքսպիրյան փառատոնին, Հյուլիոս Կեսար եւ Ռիչարդ III, իսկ 2021 թվականին Սունդուկյանի անվան ազգային ակադեմիական թատրոնում Ջոն Բլոնդելը բեմադրել է Էվրիդիկե ներկայացումը, որը հիմա էլ Սունդուկյան թատրոնի խաղացանկային ներկայացումներից է, որը կարող եք դիտել այսօր ժամը 5-ին Սունդուկյան թատրոնի փոքր բեմում սիրով, այնտեղ սպասում են փառատոնի շրջանակներում, որովհետև այսօր եւս մեկ ներկայացում է։ Ուզում հասկանամ, այս փառատոնը։ Կներես, մի հարց, ներողություն եմ խնդրում, հիշիր, քանի ներկայացում է մնացել, որ կարող ենք հասցնել տեսնել։ Այսօր ունենք 2 ներկայացում, Էվրիդիկեն եւ Լիբերթի թատրոնի Օթելոն, վրացերեն, իմիջիալոց վրացերեն է լինելու ներկայացումը հայերեն կենթագրերով, ունենք Քերի Վանյան, Լիթմունը, որ կներկայացնի 16-ին եւ 17-ին։ Մի րոպե, այսօր մեկը ժամը 5-ին է, մյուսը ժամը 7-ին։ 7-ին էլի Սունդուկյանի թատրոնում։ Այո, մեկը փոքր բեմում եւ Օթելոն մեծ բեմում։ Մեծ բեմում։ Ես իդեպ ասեմ, իմ փորձից ասեմ, 17 թվականին Ստուրայի բեմադրությամբ իհարկե ներկայացումը հայերեն սուբտիտրերը անջատվեց եւ մենք իհարկե խոճապի մեջ էինք, որ հիմա ինչ պիտի լինի, ես ես հավատացնում եմ, պարզվեց որևէ մեկը դրանց չերել նայում։
Պարզվեց, որ մարդիկ շատ լավ գիտեին իհարկե ստեղծագործությունը եւ ուղակի նայում էին դերասանական խաղին։ Այնպես որ Շեքսպիր գոնե գիտենք, բայց լինում են օրինակ Օդեոն թատրոնը հանդիսատեսին անծանոթ ստեղծագործությամբ էր, ժամանակակից նորվեգացի դրամատուրգ Արնելու Գրեի ստեղծագործություններ, որը իմջելոց տեքստի վրա հիմնված ներկայացում էր, անհնար էր հետևել առանց ենթագրերի։ Այսինքն բնականաբար այս դեպքում էլ Օթելոն կարծում եմ պարզապես հուշումներ եւ ավելի հեշտ կլինի ընկալել հանդիսատեսին։ Այս դեպքում մեր հյուրը ինչ ներկայացումներով է փառատոնին մասնակցում։ The performances that you are now introducing during our festival, we can talk about Uncle Mike. Yes. So there is Eurydice that is this evening at 5 o'clock, and that's the playwright is a marvelous American playwright, Sarah Rule. Every դիկեն սա մեր իմացած հին հունական առասպելի հիմնման վրա է բնականաբար, բայց ժամանակակից ամերիկացի դրամատուրգ Սարա Ռուլի ստեղծագործությունն է։ And then the show that will premiere on Thursday, Uncle Vanya, by Anton Chekhov, that is with my company from Santa Barbara, California, and also features Vartan Merkuchian as the title role. Եվ այստեղ ներկայացնում է նաև հենց իր լիթմուն ընկերությունը Քերի Վանյան Չեխովի, որը գլխավոր դերում նաև մեր թատրոնի տնօրեն եւ այո փառատոնի հիմնադիր նախագահ Վարդան Մկրտչյանն է։ Հետաքրքիր է, քանի որ մեր հյուրը արդեն ունեցել եւ բեմադրություն անելու է այստեղ, ես ինչպես հասկացա, բավական ակտիվ է իր այցելություններով։ Ի համեմատ, եթե կարելի է այդպիսի հարց ուղղել, հա, թատերական այսօրվա մեր, չգիտեմ, որակը ասենք, հա, վստահ եմ, որ շատ երկրների երևի ներկայացումներ է տեսնում, ինչ աստիճանի վրա է, սկսած դերասանական խաղից եւ վերջացրած այն բեմադրություններից, որ այստեղ ինքը արդեն ունեցել տեսնել, կարելի որակավորել դրանք ինչ որ աստիճանով։ So you have a chance to direct here, also you have been here a few times, so maybe you can give some characteristics about Armenian theater, theatrical life and actings. What can you say? Oh yeah, I would be delighted to do that actually. The level of Armenian actors is a wonderfully high level. There's terrific imagination and a warmth of expression that I don't think you see in a lot of other theater cultures in the world. Դերասանի վարպետությունը հայ դերասանների շատ մեծ բարձր է գնահատում եւ նաեւ ներքին էմոցիոնալ եւ աստիճանն է բարձր գնահատում, որը բոլոր տեղերում չէ, միշտ չէ, որ հանդիպում է այլ երկրներում։ There is incredible emotional resources and a beautiful delicacy of feeling. Եվ երևակայությունը նախորդ տեքստում նշեց եւ ջերմություն են, էմոցիոնալ եւ նրբություններ են գտնելու ինչ որ ունակությունը։ And I also feel like there's a beautiful sense of connection and contact between the audience, the public, and then the actors. Եվ հետաքրքիր կապ կա յուրահատուկ հանդիսատեսի, հանրության եւ դերասանների միջեւ։ Դե որովհետեւ փոքր է ինձ թվում է բոլոր ճանաչում են հատկապես մի տեսակ հարազատի կերպ են վերաբերվում։ Maybe we are a small country and everyone knows each other, so maybe there's a connection like that also. I have this sense of that that Armenians love theater, that whenever I go, I've seen many performances in Yerevan. And whenever I go, big theaters, small theaters, the halls are full. And one of the things that the Sundukyan does, I think, very well is creates opportunities for the theater culture of tomorrow, where they do a number of shows for children. Եվ կարծում եմ, որ հայ հանդիսատեսը ընդհանրապես շատ է սիրում թատրոնը, շատ ներկայացումներ է դիտել Հայաստանում եւ ամենուր ներկատել է այդ ջերմ մթնոլորտը, ինչպես նաեւ գնահատում է Սունդուկյան թատրոնի քայլերը դեպի ապագան, մանավանդ որ ունենք նաեւ մանկական ներկայացումներ։ It feels like theater is a kind of a lovely habit and almost responsibility in the culture.
And so to be able to teach young people from a very early age is something that I think Armenian theater culture and the Sundukyan does very, very well. Թատրոնը կարծես գիտակցում է իր պատասխանատվությունը նաև կրթական դերը երեխաներին փոքր տարիքից թատերական արվեստ սովորեցնելու եւ կրթելու գործում։ Այո, հետաքրքիր է, ես չգիտեմ նահանգներից հենց կոնկրետ որտեղից է մեր հյուրը, բայց Կալիֆոռնիա, Սանտա Բարբարա։ Ահա, հետաքրքիր է հանրությունը այնտեղ որքան ակտիվ է իր այցելություններով թատրոն եւ որովհետև այսօր բավական փոխվել է պատկերը մեզ մոտ, իսկապես հանրությունը շատ ակտիվ է ներկայացումներ նայելու, ինչը վերջերս չէ, բայց գոնե մի 10 տարի առաջ եւ ավելին այդ խնդիրը կար։ Մենք ունեինք թերևս կիսատ նստարաններ, հա, հալալ կեսը երևի թե դատարկ էր մնում։ Հիմա այդպիսի բան թերև ես ինչքան որ հասցրել եմ նկատել, անգամ փառատոների շրջանակներում լեփ-լեցուն է դահլիճ, աստիճանների վրա ես նստած տեսնում ուսանողներին եւ հասկանում ես, որ մի տեսակ թատրոնը հաղթել է համացանցին, երևի նաեւ կինոյին կամ հեռուստատեսությանը։ Այնտեղ ոնց է հանրությունը ունի այդ չափազանց մեծ հարգանքն ու սերը թատրոնի հանդեպ։ In Armenia now we are lucky that our audience is back to the theater and there are many full of halls, theatrical halls and for all cultural events as well. What can you tell about California, Santa Barbara especially? Is the public also very active? Yes, I think first of all, Santa Barbara is a much smaller community, obviously. The whole metro area is about 120,000 people. Right along the Pacific. Սանտա Բարբարայի բնակչությունը մեծ է 120,000-ի կարգի բնակչություն խաղաղ օվկիանոսյանափին. About 200 kilometers north of Los Angeles. 200 կիլոմետր հեռավորությունից Լոս Անջելեսից. And so Անգամ եղել եմ շատ տպավորված հետ եմ վերադարձել. Yes. Wonderful. Yes, you could come for dinner next time. So the theater culture. It took some time for the theaters to repopulate after COVID, but now the halls are mostly full, and everything seems back to normal. That companies are producing again, people are coming out again, though, and I think that there was a hunger for some people to come back right away. And for other people, it took a little bit longer. But now everything feels a little more back to the way that it was before 2020. COVID-ն համավարակից հետո հիմա արդեն վերադառնում է հանդիսատեսը, որոշները շատ ծարավ էին արագ վերադառնել, մյուսների համար գուցե ավելի երկար ժամանակ է պահանջվում, բայց արդեն վերադառնում է հանդիսատեսը եւ վերադառնում են այն ժամանակներին, որ համավարակից առաջ էր, այսինքն ակտիվ են եւ դահլիճները լեցուն են։ Քանի որ մեր հյուրը բավականին տպավորված է մեր հայկական ներկայացումներով, մեր հայ դերասանների վարպետությամբ, կան մեծ փառատոններ Միացյալ Նահանգներում, որտեղ եւ իրենք մասնակցում են եւ նաեւ կազմակերպում են, որ Հայաստանից կարող են օրինակ Սունդուկյան թատրոնի դերասանները իրենց ներկայացումներով ներկայանալ եւ ռեժիսորները եւ պրոդյուսերները. As you are very impressed with Armenian theater and Armenian acting, and are there any international theaters that you could recommend for us to take part in? Do you mean bringing them here, or no, you go there somewhere else? Քանի որ մենք դերասաններ ենք, նաև, ասում ենք միշտ չէ որ պրոդյուսեր ենք եղել եւ հաղորդավար։ Բնականաբար այդ տեսակ հարցերը մեզ հետաքրքրում են։ They are also actors, so they are interested in such questions. Okay. Well, I also work quite a lot in Prague, and so Prague has a fantastic theater culture. Պրահայում էլ է աշխատել եւ այնտեղ հոյակապ թատերական կյանք կա. Also Berlin. Բերլինում. St. Petersburg and Moscow, of course, tremendous theater cultures. London, of course, as far as the English language stage, and then of course New York. But there are a variety of cities in the U.S. That are very good theater cities. New York, of course, but Chicago and Seattle and Minneapolis. Those are all very excellent regional centers in the U.S.
Ռուսաստանից նշեցինք նաև Մոսկվան, Պետերբուրգը, իհարկե Լոնդոնը եւ Ամերիկայից Նյու Յորքը, Չիկագոն, Մինեապոլիսը եւ Սիեթլը, որ բավական ակտիվ թատերական մշակույթ ունեն։ A little closer to here, Tbilisi has a marvelous, very, very active theater culture. Նաև Թբիլիսին, որ բավական ակտիվ թատերական կյանք ունի։ Հետաքրքիր է, քանի որ յուրաքանչյուր դերասան երբ կրթվում է իր համար համակարգը, հա, առաջին այդ Ստանիսլավսկու համակարգն է գալիս, եւ պարբերաբար մենք ունենում ենք հետաքրքիր քննարկումներ, արդյոք աշխարհում ընդունված է ի վերջո, հա, եւ մարդիկ ոնց որ աշխատում են դա որպես հիմնական բազա հիմք, որովհետև իհարկե տարբեր ռեժիսորական մոտեցումներ կան, բայց արի ուտես, որ վերջին քննարկումների ժամանակ ես չգիտեմ որքանը է ճիշտ, անդադ խոսում է, որ աշխարհը այսպես ասած ընդունում է ի վերջո Ստանիսլավսկու համակարգը որպես հիմնակարային կրթական Բայց երկրորդ տարբերակ էլ կա։ Որը։ Չեխովը։ Դե հիմա հենց այդ եմ ուզում հարցնել, արդյոք այնտեղ իսկապես էլի, չգիտեմ, որպես կրթական հենք համարվում է Ստանիսլավսկին, թե կան այլ մոտեցումներ։ Ամնում, չէ, հետևաբար։ What about in US about Stanislavski system? Is it also based for studying or acting? It is. You could say that the core of the American system absolutely is the Stanislavski system, and then the various other Russian kind of offshoots of Stanislavski. Այո, ամերիկյան կրթական համակարգի հիմքում կարող ենք ասել, որ Ստանիսլավսկի համակարգն է ընկնում եւ նաեւ այլ ռուսական մոտեցումներ են։ But then there's also more of a growing eclecticism. Հիմա ավելի էկլեկտիկ է դառնում։ So there will be Asian influences, European influences that are probably very expressive of the body. Կարող ենք տեսել ասիական, եվրոպական ազդեցություններ եւ նաեւ հենց ֆիզիկական թատրոնի ուշադրություն են դարձնում մարմնի վրա հիմնված. And so perhaps differently physical. So what you might find in America is that there are few directors or teachers that follow only one school, but that are bringing together what they like from many schools. Դժվար է գտնել այնպիսի բեմադրիչներ, որ կոնկրետ մեկ դպրոցի են հետևում, ավելի շատ փորձում են համախմբել եւ միավորել այդ բոլոր ուսումները. I kind of think of directing and acting teachers like being a magpie, is that you take whatever shiny things you see and then you put them in your nest. Կարծես վերցնում են տարբեր ֆայլ ունի ինչ որ բաներ, այսինքն այն ինչ է տակրկրում են եւ բերում խառնում դարձնում են մեկ ընդհանրություն։ Դե հա, բեմադրիչի համար բնականաբար տիրապետելը պարտադիր պայման է։ Եթե գոնե դերասանը կարող է ունենալ դասական, բայց գոնե տենց լուրջ կրթական ինչ որ հենք, որը ռեժիսորը հետո կարող է գունավորել, բայց եթե ռեժիսորը չունի այդ ինֆորմացիան, այստեղ ստացվում է որ տաղտուկ բան անընդհատ նույն տեղում դոփող ներկայացումներ։ For the director it's so important to have all this information and all these impressions to put together and to get something very interesting. Ցավոք մեր ժամանակը սահմանափակ է եւ ուղիղ եթերները չեն տալիս հնարավորություն ավելի երկար խոսելու, բայց մեզ համար շատ հետաքրքիր էր իդեպ եւ ասեմ, որ ամեն անգամ այս տեսակ փառատոնները, որը տալիս է հնարավորություն հատկապես ուսանողներին, ովքեր ակտիվ են այս փառատոնների ժամանակ, գալ տեսնելու ու փոխելու իրենց աշխարհայացքը դերասան մասնագիտության եւ այն ստանդարտ մի քիչ էլ ալարկոտ ուսանողին, հա, բնորոշ դրսևորումները, որովհետեւ դու գալիս ես բեմում տեսնում ես այլ մշակույթ, այլ գույներ, այլ ռեժիսորական լուծումներ ու հասկանում ես, որ դու այստեղ դեռ այնքան բան ունես անելու, իսկ դա բացառապես այս փառատոների շնորհիվ է լինում։ Չեն կարող գնալ, բայց գոնե այստեղ կարող են տեսնել։ Իդեպ ինձ համար բավականին հետաքրքիր է սուբտիտրերով ներկայացում նայել, որովհետև դե հայերեն ներկայացումներ նայել եմ, ռուսերեն նայել եմ, որովհետև լեզուն հասկանում եմ բնականում։ Ես չեմ դիտել սուբտիտրերով, ինձ հետաքրքիր է։ Դե հիմա առիթ կունենաս լինելու է սուբտիտրերով, բայց դա էլի այնպիսի ստեղծագործություն է, որ կարծում եմ այդպես բոլորը գիտեն։ Այո, բոլորը գիտեն եւ կարող են դիտել։ Շնորհակալ ենք, հուսանք մենք էլ առիթ կունենանք մեր հյուրին Հայաստանում տեսնելու, ներկայացում բեմադրելու, մենք էլ մեջը խաղալու։